Van még egy hasonlatlan kihamar, hogy megbeszéltünk azt, hogy kihagytam a szörnyén. Hozom el a szörnyől is a barcelepén a barcelepén, Burpes Martó, Burpes Nahalali, Burpes Megyamali. Miért tartom el? Kiszom egy kint majd tésznek érte, és velem hagyok lett. Igen, azt a gurú rendszerek előre. De Balcénynak voltam archív, ez egy normál, lassatnak fengmet magad a kollektívum. Ugye, egy darumok, de csapatlan színálti vinkadalom. És hamar meg a tudjuk, hogy én még felhagyni, na haladni még. Érni zsamanak, és nem szesz. Mert ez nem zsebből kintgörzni a rajtját. Hát én azt a teórik, hogy kisatlat kinek, mert én nem tartottam kárgyalán, masznak itt a kárgyalán, de más kérni, hogy a kárgyalán. Nem volt masznak gyertén, mert valami masznak gyertnek is megtenni ez honorti, vagy a pacuk szedve, és ashatankó, hogy valóve, és vas, amit innen Եվ արժանապետ գիտցերով այդ կոտիները ուտել և գործը պանդել կարանք։ Իշպած նաև ունի պազմակերջական համպրությանիչը։ Եվ ուզում եմ Արտեմ Ասասյանին ծանկանալ տեղնավոր աշխատ։ Երևի ոչ մեկի համար Կասկածյավի չի տային ընդումը, որ սոցիալական ոլորտը այսօր ամենակարևոր ոլորտն է Հայաստանի Հանրապետությունում, քանի դեռ լուծված չի աղքատության հիմնախնդիրը, քանի դեռ մենք ունենք պահանջ աշխատատերերի ժամանակակից, բարձր բարձրությամբ աշխատատերերի և հասկանալի է, որ սոցիալական խնդիրները բազմազան են և պետության ամենակարևոր գործառույթներից է։ Եվ մեր աշխատանքով այս ոլորտում շատ հաճախ պայմանավորված է լինում վերաբերմունքը կառավարության նկատմամբ, պետության նկատմամբ, իշխանությունների նկատմամբ։ Եվ մենք դեսեր միասին ունենք լուրջ անելիքներ։ Ընդ որում այն օրակարգ ռեֆորմերի, եթե մենք չվարկենք, ապա նպարս կդառնա ինչ մեծածավալ աշխատանք է սպասում ձեզ։ Նոր կենսաթոշակային բարեփոխում, որը աշխարհում համարվում է ամենաբարդ և ծավալում բարեփոխում, որովհետև առնչվում է հասարակական կյանքի բոլոր ոլորտներին է, ինտեգրացված սոցիալական ծառայության ներդրումը, որը էապես բարձրացնելու է պետության կողմից մատուցվող ծառայությունների հաշմանդամության խնդիրները, հնարավորություն պետք է ստեղծենք աշխատանքների ամբողջությամբ ինտեգրվեն հասարակության կյանքի մեջ։ Մարդկային կապիտալի դրսևորման համար պետք է ձեզ հետ միասին ստեղծենք միջավայր և այլն և այլն։ Եթե սրաներ ավելացնենք նոր մտածելի հետ առնչվող պրոբլեմները և խնդիրները, որոնց են ձեռնարկության ստեղծումը, հասկանալի կլինի, որ երևի թե հասարակության չկա որևէ մի շերտ, որը չի առնչվում ձեռնարկության գործառույթներին։ Համոզված եմ, որ կոլեկտիվը, որ ձևավորվել է նախարարությունում, թե երաշխավորի սահուն անցնում է, այս փոփոխությունները կլինեն համոզված ժամանակ ծավի և Արտեմ Ասատյանը շարքար ժամանակահատվածում արդեն ամբողջությամբ կառավարման հետևեցնի իր ձեռքը և որոշ ոլորտներում մեր ծրագրերը ղեկավարի ծառայության սոցիալական ֆորումը համաձայնությունները դառնան բացվել։ Շնորհակալություն, պարոն Արչապետ, ես նույնպես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել երկու տարվա համատեղ աշխատանքի համար պարոն Արչապետ Ձեզանից, որովհետև մենք երկու տարվա ընթացքում բազմաթիվ ծանր դժվարին խնդիրների լուծմանն ենք ներգրավված եղել և ինձ համար հատկապես շատ դրական էմոցիաներով շատ հաճելի է եղել ձեզ հետ աշխատելը, ձեզ հետ շփվելը որպես մարդու և որպես վարչապետի, այն խնդիրները, այն պրոբլեմները, որոնք
առաջ ենք հաշվել, վերվել են ձեզ, որ մշտապես փորձել եք դուք այդ խնդիրներին տալ օբյեկտիվ դրական լուծումներ, որովհետև դրանք փոխում էին իշա մեր պետությանը, դրանք այդ խնդիրների լուծումը թեթևացնելու էր մեր հասարակության հոգսը, սոցիալական խնդիրները, և ինձ թվում է, որ երկու տարվա աշխատանքի ընթացքում մենք կարողացանք բավականին շատ խնդիրներ լուծել, և չնայած այն հանգամանքին, որ սոցիալական ոլորտում դեռևս խնդիրներ առկա են, մենք ունենք դեռևս չլուծված խնդիրներ, և ես համոզված եմ, որ այն դուրսը, որ ընտրել ենք մեր կառավարությունը, այն խնդիրները, որ ծառացած են մեր կառավարության առջև, մոտակա ժամանակներում կստանա իրենց բոլոր լուծումները։ Համոզված լինելով, որ նոր նախարարի նշանակումը, պարոն Ասլատրյանը հանդիսանալով նախարարությունում որպես փորձառու հմուտ մասնագետի, կարող է իրավիճակը ճիշտ գնահատել և բոլոր խնդիրներին տալ օբյեկտիվ դրական լուծում։ Օգտվելով առիթից, ես ուզում եմ պարոն Ասլատրյանին շնորհավորել և ցանկանալ ես ունեմ շնորհակալություն հայտնել պարոն վարչապետ Սպարտակ Նախագահային հավերած բացի նստավության համար, իհարկե այդ նստավությունը միայն ավելացնող պատասխանատվությունը, այն պատասխանատվությունը, որը որ կրել ենք, որից երբեք չենք հուսափել, և իհարկե, ինչպես նշեցիք, սոցիալական պաշտպանության ոլորտը դա մեր երկրի բոլոր բնակավարներին առնչվող ոլորտ է, և շատ կարևոր է այստեղ մեր կոլեկտիվի աշխատանքը, մեր նախարարության արդյունավետ աշխատանքը, որտեղ այն բարեփոխումները, որոնք մենք սկսել ենք, պետք է նաև իրենց տրամաբանական լուծմանը հասնեն, և նաև արդեն այս փուլում մեր քաղաքացիները զգան այն փոփոխությունները, որոնք նախաձեռնել ենք, այն համակարգը աստեղծողություն, որ իրականացնում ենք, և ես համոզված եմ, որ համատեղ աշխատանքի արդյունքում մենք ունենանք այն նպատակները իրականացնել, որը որ դրվել է։ Իհարկե նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Գրիգորյանին մեր համատեղ աշխատանքի համար, որտեղ նախորդ երկու տարիների ընթացքում մեր համատեղ աշխատանքի իրագործվել են այն ուղղությունները մեր կոլեկտիվի հետ միասին, որը մեր քիչ թե շատ ավելի առաջ գնալ և գրանցել են արդյունքները, ինչը որ մեզանից արդյունքալ մեր հասարակությունը։